պայթավ, ապե, կրակին, ախպեր, կրակում են էլի։ Շատ այ ուրախացել։ Վերջը դու քո սև գործն արիր, բայց ոչ, որովհետև պետքա ոգևորենք, որ երեք բալիկ ծնվի։ Ովո, խոսում եմ, ովո։ Չիլի, չիլի։ Ամոթ են տղուն, ով որ չէր։ Ախպեր, ամոթ, շնորհակալ եմ։ Ամոթ են տղուն, ով որ չէր մտածում դու ես։ Երեք եմ Վարդանն ասե, ուրա Կարենը, ուրա մեր Կարենը։ Եվ վրա է, ախպեր։ Իտալական։ Դուրդ եկավ։ Ոնց ես, Կարեն, ես բարեկամներ ես, ուրախացել եմ, հանդիպեցի Կարենին, Կարենն էլ է ուրախացել։ Շատ։ Կարեն, ես տխուր ասի շատ։ Հոգնած եմ, ախպեր։ Շատ։ Ես էլ եմ հոգնած, ես էլ։ Կարեն ես։ Բա երբ են պարում պրծնել։ Սիրուն ախպեր, դու ուր ես вообще լինում, որտե՞ղ ես։ Խառը ֆռիկ ես անում, հա։ Ճռիկներ ենք անում։ Բարեկամներ, մենք հիմա գտնվում ենք Հարսանյաց հանդեսի էպիկենտրոնում։ Իմ կողքին կանգնած է իմ անուշ ախպեր Կարենը Մելքոնյան, եւ ասեմ ձեզ, այսօրվա մեր ամուսնացողներն են Աստղիկը եւ Ռազմիկը, նրանք որոշել են իրենց սերը միավորել եւ դարձնել սուրբ հայկական օջախ։ Եվ ասեմ ձեզ, որ անակնկալը Իտալիայից է Աննայի եւ Արշակի կողմից մեծ սիրով, իսկ Աննան մեր Փեսայի մայրիկի, տիկին Ալինայի հորեղբոր աղջիկն է։ Ասեմ ձեզ նաև, որ պետք է Փեսայի ծնողներին հրավիրենք էպիկենտրոն մեր հարսի Փեսայի կողքին, եւ Գրիգորը եւ Ալինան կգան, մեր մեծ ախպեր Գրիգորը եւ նրա կինը Ալինան կգան, որպեսզի կոնյակը վերցնեն, որ առաջնեկի ծնվելուց բացեն։ Մի բան էլ դու ասես, այդքան խոսած։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան։ Չիլի, չիլի, մի ասա, ախպեր, հա։ Ախպերս, նորմալ է դա, նորմալ է։ Պետք է հոգնես էլ, եթե չես հոգնում, ուրեմն լավ չես աշխատում։ Դե, հերիք է, էլ հերիք նկարես։ Պայթավ, ապե, կրակին, ախպեր, կրակում են, էլի։ Հրավառություն է, հրավառություն կազմակերպված, ինչ առիթով չգիտեմ։ Ելնում է, կամաց, կամաց, Կարենն է, մեր ախպերն է, մեր իմ զեմն է Կարենս, հանդիսավարը, հա։ Ով, ոնց որ կյանքիդ մեջ սալյուտ տեսած չես, հերիք նկարես, երկու հատ նկարի լավ է։ Սալյուտը էլի։ Առաջին անգամ զարգացնում է սալյուտը։ Հա, առաջին անգամ է, դե լավ, ոչինչ։ Դե նկարի, նկարի քան չի պրծել։ Կարենը կարևոր զանգ է ստացել։ Եվ Հարսիկ ջան, այս պահին էլ ունենք շատ գեղեցիկ անակնկալ։ Իսկ անակնկալը մեզ կմատուցի Good Price-ը, դիմավորում ենք Good Price, սիրով ձեզ Ախպերս, անձ են դիմավորում, թողեք ես ամեն։ Անակնկալը սա Իմ հոգին ու կանչում են ամուր գրկում, թարվում իմ սրտի։ Իրականում շատ քիչ մարդ հոգեց ով ա Good Price-ը, բայց հարգանքներս բոլորին, շնորհակալ եմ ծափերի համար, եկեք էլ ստուգումներ անենք, տենենք ոնց է տրամադրությունը այսքան պարելուց հետո, օրինակ առաջին ստուգում ենք Հարսիկի կողմը ոնց է տրամադրությունը ծափերով։ Շատ-շատ շնորհակալ եմ այս ծափերի համար, բայց ես շատ չեմ թողի ծափեր տակ, որովհետև այս մենամարտում պետք է հաղթի Փեսայի կողմի ծափերը։ Հաղթող ունենք արդեն, Փեսա ջան, Ռազմիկ ջան, ես մոտենում եմ քեզ ու տալիս եմ ծաղիկներ, ախպերս։ Այդպես բան էլ էր, ասա չէ։ Չէ, ախպերս։ Այս առաջի անգամ է ես սա լինում է։ Անունը սրտիս մեջ կպահեմ։ Դրա համար ես տվեցի քեզ ծաղիկներ, որ մեծ սիրով, հոգատարությամբ, քմչությամբ ու ջերմությամբ Իմ սիրտ ափերիդ մեջ կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր, անունը սրտիս մեջ։ Ծափերը բարձր մեր նորապսակներին։ Երդվում եմ քեզ, որ դու իմն ես։ Աստծո օրհնություն։ Բայց հիմա առիթից օգտվելով այստեղ ուզում եմ հրավիրել մեր փեսայի ծնողներին, մայրիկին ու հայրիկին, որովհետև ով մեզ այստեղ ասել ա գանք, անպայման ասել ա, որ դուք կանգնեք ձեր գեղեցիկ թագավորի ու թագուհու կողքին։ Հա, դու արդեն ստեղ էիր։ Վաղուց։ Ջան, աչքդ լույս լինի, որդի եք ամուսնացնում, 7 թոռով սեղան նստեք, դե առաջ Իմ սիրտն ափերիդ մեջ։ Կարող ես։ Հա, Բարեկամներ, ես եկել եմ այստեղ շատ հարգանքով, հարգալից, ձեր հանդեպ մեծ սեր զգացող ու տածող մարդկանց կողմից, եւ այդ մարդիկ ուզել են, որ դուք այսպես գաք, գեղեցիկ կանգնեք իրար կողք կողքի։ Իմ սիրտն ափերի Մասին հələ չեմ ուզում փակագծեր բացեմ, ուղղակի մեծ ախպեր, քեզ պետքա կոնյակ տամ, էլի, տամ փեսային, տա քեզ։ Չէ, չէ, ես տուր, ես կխմեմ, ախպեր։ Չէ, խմելու չի, սա հիմա չեք խմելու, որովհետև այս կոնյակը նշանակություն ունի, շատ խոր իմաստալից նշանակություն։ Մեկ էլ ասեմ, ինչի՞ չեք շատ նկարվել իրար հետ, հազիվ են գտել ձեր նկարը։ Այս կոնյակը Անուշ ախպեր կոնյակն է, որի վրա պատկերված է Անուշ ախպեր Ռազմիկը եւ իր կյանքի իմաստը Աստղիկը։ Զգում եք, որ դուք եք, հա։ Գտնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր։ Ստորից սկրինշոտ արած։ Ուրիշ տարբերակ ուղղակի չէր մնացել, բայց ոնց որ մեր բարեկամները այդքան ակտիվ չեն, բայց ծափեր տվեք, հələ շարունակ։ Որ դու իմն ես հավերժ, իմ սիրտն ափերի Եվ ուրախությունը թող թագավորի ձեր։ Կրկնում եմ, որ սիրում Կյանքը այ թե ով է, ես դրա մասին հիմա կխոսեմ։ Ուզում ես կոնյակը քո ձեռով հանձնել հայրիկին։ Շատ է ուրախացել, շատ է ուրախացել։ Տվեք ընտանիքի մեծին, այո, հա։ Վերցրու այս կոնյակը, բարեկամ, ուրեմն նա ինչ ենք անում։ Այս կոնյակը բացվում է մեր զույգի առաջնեկի ծնվելուց, հետևաբար որոշել եք քանի բալիկ եք ունենալու։ Մինիմում 3, ախպեր։ Մինիմում 3, համաձայն եք, ծափեր։ Ծափեր ենք տալիս, որովհետև պետքա ոգևորենք, որ 3 բալիկ ծնվի, բայց էլ Հարսիկին հարցնենք։ Հարսիկ, համաձայն ես։ Մինիմում ցավը տանենք։ Սա ուղղակի ֆորմալնի հարցը տվեցի, թե չէ կարևոր փեսան ինչ ասել է, 3-ը հաստատ է, ավելը բոլորս ենք ամենում, որ ավել լինի, շատ լինեն երեխաները հայոց աշխարհում, եւ հիմա ես ուզում եմ մի նվեր էլ հանձնել, շատ գեղեցիկ նվեր, որը ասես նորաստեղծ ընտանիքին տալիս եմ քեզ, գիտեք, չէ, այստեղ բան է թաքնված, անունները գրած է, բայց չբացես, էլ կամ ուզում ես բաց, ձերոնց մի ասա։ Ում կողմից կլինի։ Ում կողմից է։ Հա, ում կողմից է։ Չեմ կարող ասել։ Դե մի ասա, որովհետև հենց միանգամից քո բարեկամների կողմից չի։ Սուրպրիզ է, ախպեր։ Սուրպրիզ է։ Սուրպրիզ ո՞ր է։ Շատ են, ո՞ր մեկը։ Հələ մի րոպե, հիմա ես զգում եմ, որ դու ահա։ Հարուսիկ, Հարուսիկ, Չէ։ Անդո, Ալինա քույրիկ, ոչ, սպասեք, շատ տարբերակներ եք ասում։ Անդո, Հուշեմ դու ճիշտ ասես։ Սուրպրիզ է։ Գար, բայց չեկավ։ Հա։ Հա, հա, հələ հուշեց։ Վերջը դու քո սև գործն արիր, բայց ոչինչ։ Հիմա այս անակնկալը իրականում, ես գիտեմ Եվրոպայից շատ մարդիկ են եկել, բարով եք եկել, մի հատ ծափեր տանք Եվրոպայից ժամանած այս գեղեցիկ մարդկանց։ Հայաստան աշխարհում հարսանիք անեն Եվրոպայից ձեր քույրիկի ընտանիքի կողմից, Արշակի եւ Վաննայի կողմից։ Ախ, ինչքան եմ սիրում քեզ, իմ աչքի լույս, իմ կես, իմ հոգու անբաժան բաժին, քեզ հետ Ձեզ բարձր տրամադրություն, լավ օր, իսկ մենք հեռանում ենք։ Կարեն, շնորհակալ եմ բարեկամս, քեզ լավ օր։ Մի հատ ծափեր տանք մեր Կարենի համար, որ ավելի լավ անցկացնի, հա։ Կարենը շատ է աշխատում, շատ է հոգնած, բայց նա մեծ սիրով բոլորին ուրախացնում է, մանավանդ Հարսիկին ու փեսային։ Ձեզ լավ օր։ Շնորհակալություն, Good Price, ծափերը բարձր, շնորհակալություն, գեղեցիկ անակնկալը մեզ մատուցելու համար։ Բայց Ապրեք ծափերի համար, շնորհակալ ենք։ Ահա, շարունակվում է հարսանեկան արարողությունը, իսկ մենք շարունակում ենք մեր ճշմարիտ ճանապարհը, որը մեզ կհասցնի Երևան, Հովոն կարևոր գործեր ունի, արի նկարվենք։ Հա, բա ու գնալու է, դավայ, թխի որ էս էլ է, հա։ Թխում ենք որ է, հա, օ, շատ ուժեղ իր դու։ Դավայ, ահա։ Դու պապուճուր չես թխում։ Ապրես։ Ապրես։ Նկարվաք, հա, արդեն ով նկարվավ, դու նկարվար, դե թխի քո հետ, հա։ Վсё։ Ելանք դե, հաջողություն ձեզ։ Մեծ ախպեր, քեզ շատ շնորհակալ եմ։ Այստեղ շփիթներ են իրական, ես ձեզանից մեկը անակնկալ ես ու Երջանկություն մեր Ռազմիկին եւ Աստղիկին, թող լիքը բալիկներ ունենան, հայոց ազգը հզորանա, ծաղկի, բարգավաճի։ Իսկ մենք, բարեկամներ, գնում ենք Երևան, ինչպես նշեցի, Հովոյի կարևոր գործերով, շատ կարևոր ճակատագրական օր է այսօր Հովոյի համար, գնանք Հովոյի գործերով։